Երազանքները պետք է իրականացնենք։ Մենք գիտենք, որ մենք ամեն ինչ ունենք այսօրով, ինչ որ մեկը երազանք ա եղել, եթե ինքը չի հասցե իրականացնի, իրանից հետո էկողները երազանքները իրականացնեն, ու մենք այսօր վայելում ենք այդ։ Սա ինչ ունենք, դա երազանքներ ա եղել ինչ որ ժամանակին։ Բայց այսօր իրականացվել է։ Երազանքները ու երազողները հավատացել են իրանց երազանքին, գաղափարին, հետևաբար առաջ են գնացել։ Հա, ու հետո գտել են ում հետ համատեղ իրականացնեն, որտեղ մենակ ոչ ոք երազանք չի կարող իրականացնել, այնտեղ բան չկա։ Մենակ կարաս գնաս, դառնաս զինվոր, հասցնես մի քանի օկու վնասես, կյանքի վերկես իրան, մերցնես, բայց վերջում քեզ էլ են սատկացնելու։ Այդ ինքնասպանի ճանապարհ է։